Երկուազար տարիներ առաջ Տերս եկավ այս աշխարհ որպես մարտապետ, իր խոսքը տարածեց մարդկանց, իր հրաշքներով շատերին օգնեց, բայց մարդիկ չընդունեցին իրեն։ Նա միակն էր, որ մեղ չգործեց, թողեց իր փառքը, իր գահը և երկնքից իջավ այս աշխարհ մեր մեղքերի համար։ Նա իր խոսքերում մեզ խոստանում է հավիտենական կյանք, եթե նրան ընդունենք։ Աստվածաշունչը ասում է, որ Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվեց, որպեսզի ամեն ով նրան ավատա, չկորսվի, ապա հավիտենական կյանք ունենա։ Հովանի 3:16 Մեր հետ Տեր Իսուս Քրիստոսին անմեղ գաղտնուկին խաչեցին, նա խաչվեց իմ և քո համար, նա խաչվեց, որ ես ու դու կյանք ունենանք, իր գահը թողեց, որ ես ու դու փրկություն ունենանք։ Բայց մեր Տերը մեռած չէ, նա կենդանի է, նա երրորդ օրը հարություն առավ մեր ներից, մենք երանելի ենք, որ բաշխում ենք կենդանի Աստծո։ Արդյոք դու պաշտում ես Տեր Հիսուսին։ Արդյոք Տեր Հիսուսն է թագավորում քո սրտում։ Եթե ոչ, ապա կարող ես նրան աղոթել, և նա կլսի ու կների քեզ, ու ձելի փրկություն կտա քեզ։ Մեր Տերը իր խոսքում ասում է, իսկ կար դատապարտություն չկա Քրիստոս Հիսուսով եղողներին, որոնք մարմնավոր կերպով չեն վարվում, Ռոմեացի 8:1 Հավատա Տեր Հիսուսին, և նա մոթով քեզի չի թողնի, դու էլ վայելիր նրա սերը ու քաղցրությունը, ամեն։ Ամեն։ Կարոտություն պիտի չունենամ, Տերը իմ հովիվս է, կարոտություն պիտի չունենամ, Թե երկ այլեմ ես, մաղվան շուքին ձորի մեջ եմ, Թե երկ այլեմ ես, մաղվան շուքին ձորի մեջ եմ, Չեմ վախնար, չեմ վախնար, չեմ վախնար, ոչ մի բան է, չեմ վախնար, չեմ վախնար, չեմ վախնար, ոչ մի բան է.
Χριστός Αγιά Πνευματικός, ορνιά λεαλούς με Χριστός Ιησούς.